Երևանի ավտոբուսի պարկը կհամալրվի միջազգային նորագույն չափանիշներին համապատասխան 100 ավտոբուսով։ Ապրիլի 28-ին վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի պաշտոնական էջում հրապարակվեց Երևանի քաղաքապետարանի հայտարած ավտոբուսների մրցույթը։ Տեսնեք, ամսի 28-ին գրած է Armenia Yerevan City Bus-ից, Հայաստան Yerevan քաղաքային ավտոբուսներ։ Մրցույթը լինելու է միայն էլեկտրոնային տարբերակով, այսինքն մենք հայտեր չենք ստանալու արձեռն, միայն ստանալու ենք մրցույթի մասնակցելու երաշխիքները, որը որ ուղարկվելու է փոստով մեր հասցեին։ Մրցույթը բաց է, թափանցիկ է, հասանելի է, ուղղակի ցանկացած մասնակից պետք է գրանցվի այդ կայքում, որ ինքը կարողանա ներբեռնի ամբողջ մրցային փաթեթը և մասնակցի։ Բազմից խոսել ենք, որ նոր երթուղայնցանցի սպասարկման համար անհրաժեշտ ընդհանուր առմամբ 820 ավտոբուս, և այդ 820 ավտոբուսի ձեռբերումը միանգամից բավականին դժվար է։ Բացի այդ, մենք այս պայդրությամբ խնդիր ունենք Երևան համայնքում կախված միկրոավտոբուսների հետ, նրանց տարիքը դեռանում է, շահագործումը ինչ պետք է դուրս հանվի, այդ իսկ պատճառով որոշում կայացվեց, որ փոքր քանակությամբ ավտոբուսներ ձեռբերենք, փոքրը դա 100 միավոր ավտոբուսներն է, որը որ արդեն կաշխատեն Երևան համայնքում, և այնուհետև ծրագիրը փուլային կսկսենք իրականացնել։ Տրանսպորտային համակարգի արմատական բարեփոխման ծրագիրը կյանքի կոչելու համար Երևանի քաղաքապետարանը բազմաթիվ հանդիպում քննարկումներ ունեցավ ոլորտում հայտնի կազմակերպությունների հետ։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ միջազգային խորհրդատուների հետ համատեղ աշխատանքի արդյունքում մշակվեց որակական և տեխնիկական հստակ պահանջներով գնումների փաթեթ։ Պարտադրողը, մատակարարը կամ մասնակիցը պետք է ունենա 15 տարվա արտադրության փորձ, առնվազն 45 միլիոն եվրոյի շրջանառություն վերջին 5 տարիների ընթացքում, նմանատիպ երկու պայմանագիր իրականացված 24 միլիոն եվրոյի շրջանակում, պետք է ունենա 300 հատ սեղմված բնական գազով նմանատիպ ավտոբուս արտադրած լինի և մատակարարած լինի, ինչպես նաև 150 մոդել կոնկրետ այն առաջարկի, որը որ փաթեթում ներգրաված է, մասնակիցը պետք է լուրջ պատրաստվի։ Մեզ մեղադրում էին, թե ինչու դա շուտ չեք հայտարել, չեք արել, բայց ձեզ ասեմ, այդ մրցութային փաթեթը մոտապես 200 քանի թերթ է և մանրակրկիտ աշխատանք էր պետք իրականացնել, որպեսի խնդիրներ հետագայում չունենան։ Ու բացի դրանից պլանավորվում էր, որ լիներ փետրվարին, բայց նորից հայտնի պատճառներով տարբեր մասնագետների հասանելիության խնդիր կար, և այդ էր պատճառը, որ փետրվարի 15-ից հենց որ փոխվեց և մրցույթը նոր հայտարեցին։ Հավատացնում եմ, որ մենք ինքներս նույնպես ցանկանում ենք, որ մեկ օր շուտ մենք երթուղային տրանսպորտը Երևան համայնքում փոխենք։ Մրցույթով նախատեսվում է ձեռք բերել 12 մետր երկարության ցածր հարթակով հաշմանդամություն ունեցող անձանց համար հարմարեցված բնական գազի շարժիչով 100 ավտոբուս, որոնց չափանիշները մանրամասն մշակված և ներկայացված են մրցութային փաթեթում։ Նախատեսում ենք, որ պետք է ունենան ավտոբուսների համար դեպո, դեպոյի հետ կապված նախագծային աշխատանքները մոտակա ժամանակը ներելի մայիս ամսվա կեսից կսկսեն, և կարծում եմ ավտոբուսները, երբ որ արդեն լինեն Երևանում, մենք ունենանք արդեն ժամանակակից դեպո, որտեղ կարող ենք սպասարկել նաև այդ ավտոբուսները։ Եվ փուլային արդեն կսկսենք իրականացնել բոլոր այն միջոցառումները, որպեսզի ունենանք մեր ցանկալի արդյունքը Երևան համայնքում։ Ավտոբուսների սպասարկումն ու շահագործումը պատշաճ և համակարգված իրականացնելու համար ընդհանուր առմամբ մայրաքաղաքում կկառուցվի 4 հավաքակայան, դրանք ի դեպ ապահոված կլինեն նաև գազի լիցքավորման կայաններով։ Քաղաքապետի հանրարականով ստեղծված աշխատանքային խումբը ուսումնասիրություններ է իրականացնում Հյուսիս հարավ արևելք արևմուտք ուղղություններով, ունենք նախանշված մի քանի տեղեր, այդ թվում նաև մեր
հավաքականը, որ Թևոսյան 5 հասեի, որտեղ հիմա գտնվում ենք։ Երևանի ավտոբուս ընկերությունն այսօր մայրաքաղաքում 19 երթուղի է սպասարկում։ Ընկերության հավաքակայանում այժմ շուրջ 250 ավտոբուս կա։ Այդ ավտոբուսը կլինի հավելյալ եւ այն մասնավոր կազմակերպությունները, ովքեր որ այս ընթացքում չեն կարողանա իրենց շարժակազմը համալրել համապատասխան ավտոմեքենաներով, հա, միկրոավտոբուսներով, որոնց ժամկետը կհամապատասխանի, մենք այդ գծերը կփոխարինենք արդեն այդ ավտոբուսներով, բայց այնուամենայնիվ այդ ավտոբուսների քանակը բավականին քիչ է, որպեսզի մենք կարողանանք ամբողջությամբ փոխարինել Երևան համայնքում օրական 800 միկրոավտոբուսի սպասարկումը։ Դա առաջիկայինն է, որը որ իրականացնում ենք, հուսով ենք ամեն ինչ տակ կլինի։ Նոր ավտոբուսների մրցույթը բաց կլինի մինչև սույն թվականի հունիսի 12-ը։ Մայրաքաղաքի տրանսպորտային նոր ցանցով ընդհանուր առմամբ կգործարկվի 820 նոր ու հարմարավետ ավտոբուս եւ 101 տրոլեյբուս։ Ներկայումս գործող 111 երթուղու փոխարեն առաջարկվում է 42-ը։ Ծրագրի իրացման հարցում քաղաքը նոր գործնական քայլերի փուլ է մտել։